Բարերեկո, հարգելի բարեկամներ, ուրախ եմ, որ միացել եք մեզ այսօր հայկական վերածննդի հերթական հաղորդումին։ Այս հաղորդումները պատրաստում են, ինչպես գիտեք, հայկական վերածննդ շարժման լրատվական հանձնաժողովի կողմից, և եթերին արձակվում ամեն չորեքշաբթի երեկոյան ժամը 7-ից 7:30-ից։ Դրանից հետո 1-2 օրվա ընթացքում հայտնվում են մեր YouTube-ի ալիքի վրա, որի անունն է Armenian Renaissance Los Angeles Chapter։ Բարեկամներ, այս վերջի երկու հաղորդումները շատ կարևոր հաղորդումներ են կունեցել, եթե դիտել եք, և այսօր ինչ-որ իմաստով այդ հաղորդումների շարունակությունն է դինելու։ Ինչպես գիտեք, հայկական վերածննդի հաղորդումները դա պարզապես նորությունների թողարկումներ չեն, և պարզապես կոչեր չեն, որ դուք մեր հեռուստադիտողներդ գնաք ինչ-որ բան անեք, և մենք այստեղից դիտենք և ձեզ ոնց որ ուղորթենք։ Ճիշտ հակառակն է, մենք ինքներս ենք փորձում գործողություններ անել, որպես համահայկական, այսպես ցանցային շարժում, և փորձում ենք ձեզ իրազեկել, թե մենք ինչ ենք անում, և ցանկացողները կարող են միանալ մեզ, որ ավելի արդյունավետ աշխատանք լինի, այնպես որ այն կարծիքը, թե որ մենք ոչ մի բան չի անում, մենք փոխում ենք այդ կարծիքը, և պարզապես հիշեք, որ օրինակ հայկական վերածնունդ շարժումը շատ գործեր է անում ի նպաստ խորքային փոփոխությունների Հայաստանում։ Մենք դրա անհրաժեշտությունը շատ խիստ զգում ենք, որտեղ հազարատ ապացույցներ ունենք, թե ինչ է կատարվում Հայաստանում, որպես պետություն, որպես պետականություն սպառնալիքներն ենք տեսնում, և մենք չենք կարող անտարբեր մնալ։ Դրա համար այս շարժումը ստեղծված է, և դուք այսօր էլ, օրինակ, պիտի ծանոթանաք մեր եկող միջոցառման մասին, և հույս ունեմ, որ դուք ինքներդ ձեր գործը կանեք, և դուք կմիանաք։ Ինչպես մենք հայտարել էինք երկու հաղորդում առաջ, հայկական վերածնունդ շարժումը և մի շարք ուրիշ շարժումներ և խմբեր միացել են իրար, և քաղ բանտարկյալների համար պատրաստում են այս գործողությունների փուլերը։ Ես անցյալ անգամ ասեցի, որ 3 փուլից է բաղկացված, և առաջի փուլը արդեն ավարտված է, դա նամակն էր, որ պատրաստվեց և ուարկվեց հաստիատիրոջներին, որը քաղ բանտարկյալների իրավունքներով, քաղ բանտարկյալների, այսպես մարդու իրավունքների հարցերով զբաղվող միջազգային կազմակերպություններն են։ Երբ որ իրենցից պատասխան լինի, մենք ձեզ կիրազեկենք, բայց մենք, եթե հիշում եք, երկրորդ փուլը նշեցինք, որ երկրորդ փուլը լինելու է տարբեր քաղաքներում աշխարհում հայ համայնքի ներկայացուցիչները, չեմ ուզում ասեմ ամբողջ հայ համայնքը, դրա վրա հույսը չկա, բայց հայ համայնքի ներկայացուցիչները տարբեր քաղաքներում պետք է բողոքի ցույց անեն ի օգուտ քաղ բանտարկյալների իրավունքների, և իդեմս այն դատա իրավական սիստեմի, որով օգտագործելով այդ քաղ բանտարկյալներին դեռ պահում են փակի տակ։ Եվ այսպես գրանցեք ձեր օրացույցում, որ Լոս Անջելեսում և մի քանի ուրիշ քաղաքներում, ես այն կասեմ հետո, սեպտեմբերի 9-ին ժամը 7-ին Հայաստանի հյուպատեսության մոտ Սենտրալ փողոցի վրա, սեպտեմբերի 9-ին ժամը 7-ին Հայաստանի հյուպատեսության մոտ Սենտրալ փողոցի վրա Գլենդելում կազմակերպվում է ցույց ի նպաստ քաղ բանտարկյալների իրավունքների Հայաստանում։ Մենք այդ նամակը արդեն հրապարակել ենք, անցյալ անգամ ես կարդացի, 18 հոգուց է բաղկացած այդ ցուցակը, և այն վերանայվում է իհարկե, ճշտվում է, բայց այսօրվա օրով 18 հոգի այդ ցուցակում են, և մենք սեպտեմբերի 9-ին պետք է այդ ցույցը անենք։ Խոսք էինք տվել, որ ձեզ իրազեկենք նախորոք, և խնդրեմ, դուք արդեն գիտեք, երկու շաբաթ ունեք, խնդրում եմ միջոցներ գտնեք, ժամանակ գտնեք, այդ մի փոքր գործը դուք արեք, որովհետև ամեն մեկը իր մասը ունի անելու։ Եթե հայկական վերածնունդը իր ամենօրվա աշխատանքներով է անում, դուք գոնե ամիսը 1, 2 ամիսը 1, 1 ժամանոց աշխատանքներ արեք, որովհետև այդպես անպայման պետք է գումարվի փոքրամասնության աշխատանքով, հաջողության չենք հասնի, մեզ պետք է ստեղծել մեծամասնություն, իսկ առանց ձեզ, ինչպես հասկանում եք, մեծամասնություն չի ստեղծվի։ Այնպես որ նորից հիշեցնեմ, սեպտեմբերի 9-ին ժամը 7-ին 3-7 օրը ես խնդրում եմ մի քանի ժամ տրամադրեք այս գործի համար։ Իհարկե շատերը կասեն, որ հազար ու մի տեսակ գործեր կա, և գործեր կարելի էր անել, ինչու ենք այս մեկը ընտրել, և
այս ցույցը կազմակերպում։ Բարեկամներ, մենք շատ գործեր արդեն արել ենք, դեռ հարսնակարի դեպքերից սկսած, հետո ընտրություններով եւ այլն եւ այլն, եւ եկել այսօր հասել ենք այս գործին, այս ենք ընտրել։ Սա չի նշանակում, որ այն ավելի կարևոր է, քան մյուսները, կամ ավելի քիչ է կարևոր, սա միայն նշանակում է, որ համակարգող խումբը, որ տարբեր կազմակերպություններով միացել ենք եւ կարողացել ենք իրար հետ համերաշխ կերպով այս ցույցերը կազմակերպել, դա շատ կարևոր է եւ պիտի անենք։ Ինչու եմ ասում ցույցերը, որտեղ ցույցերը լինելու են տարբեր քաղաքներում, արդեն Երևանը, Լոս Անջելեսը եւ Ժնևը հաստատել են իրենց մասնակցությունը, սպասվում է մոտավորապես 5-6 ուրիշ քաղաքներ՝ Ստոկհոլմ, Պրագա, Փարիզ, եւ ինչքան շատ հետաքրքիր է մեզ համար նաեւ Հարավային Ամերիկա, Բրազիլիա եւ Ուրուգվայից կարող են միանալ, դա շատ իսկապես նորություն է հայկական այս շարժումների մեջ, որ Հարավային Ամերիկան մասնակցի, այնպես որ, բայց մինչեւ իրենք իրենց հաստատ խոսքը չասեն, մենք չենք հայտարարում, կարծում եմ, միշտ չորեքշաբթի արդեն կունենանք ճիշտ ցուցակը։ Ես դրան նորից կանդրադառնամ հաղորդման վերջում, հիմա ուզում եմ անցնեմ առաջ, ուրեմն հայկական վերածնունդը նաև հայտարարությամբ է հանդես եկել, որից մի մաս ուզում եմ ես ձեզ ներկայացնեմ, լրիվին դուք կարող եք ծանոթանալ մեր Facebook-ի էջի վրա, իսկ մի մաս ես ուզում եմ ձեզ կարդալ, որ իմանաք ինչի մասին է խոսքը, հայտարարություն Լևոն Հարապետյանին այսօր կալանքի տակ պահելու առիթով։ Սա հայկական վերածնունդի հայտարարությունն է իր բոլոր մասնաճյուղերով, եւ այս հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Հայկական վերածնունդ շարժումը իր խորին մտահոգությունն է հայտնում ռուսաստանաբնակ հայազգի գործարար, մեծ բարերար հասարակական գործիչ Լևոն Հայրապետյանին այսօր կալանքի տակ պահելու առիթով։ Հիշեցնենք, որ սույն թվականի հուլիսի 15-ին Մոսկվայի Դոմոդեդովա օդանավակայանում Ռուսաստանի Դաշնության Մտողության Դաշնային Ծառայության նախին KGB աշխատակիցները ձերբակալել են Լևոն Հայրապետյանին յուրացման եւ հանցավոր ճանապարհով ստացված փողերի լվացման կասկածանքով։ Հատկանշանական է, որ սույն թվականի հուլիսի 17-ից սկսած դատավորությունների ընթացքում պարզ դարձավ, որ յուրացման մեջ մեղադրելու որևէ հիմք չկա, քանզի յուրացումը տեղի է ունեցել ըստ մեղադրող կողմի վկաների ցուցմունքների, մինչև Հայրապետյանի կողմից այդ պրոցեսներին ներգրավելը։ Իսկ երկու վնկաների փողերի լվացման մեղադրանքի հիմք դարձած ցուցմունքները ոչ միայն իրարամերժ են, այլև այդ վկաներից մեկը, որ ի դեպ ուրիշ քրեական գործերով արդեն դատապարտված է ցմահ բանտարկության, խոստովանել է, որ իր ցուցմունքում արկա տեղեկություններն ինքը իրեն հայտնել է իր փաստաբանը։ Մինչդեռ չնայած ակնհայտ ապօրինություններին, Մոսկվայի քաղաքային դատարանը որոշում կայացրեց չբավարարել Լևոն Հայրապետյանի փաստաբանների բողոքը նրա խափանման միջոցը փոխելու մասին։ Լևոն Հայրապետյանին կալանավորելու որոշումը կայացվել է Բասմանյան թաղային դատարանում։ Այսպիսով, երկու դատարանները կողմնակալ վերաբերմունքով ոչ միայն ոտնահարում են Ռուսաստանի Դաշնության և Միջազգային Կոնվենցիայով հաստատված օրենքները, այլև վտանգում մի շարք ծանր հիվանդություններով տառապող մեր հայրենակցի կյանքը։ Բանն այն է, որ Լևոն Հայրապետյանը տառապում է բազմաթիվ ծանր հիվանդություններով, որոնց արկայության դեպքում համաձայն Ռուսաստանի Դաշնության կառավարության 2011 թվականի հունվարի 14-ի թիվ 3 հրամանով հաստատված ծանր հիվանդությունների ցանկի արգելվում է մարդուն կալանքի տակ պահելը, այսինքն շարունակել Լևոն Հայրապետյանին պահել կալանքի տակ ոչ այլ ինչ է, քան Դաշնության օրենսդրության կոպտագույն խախտում։ Նրա ճակատագրով խիստ մտահոգ նրա բուժող բժիշկները ահազանգում են երկարատև կալանքի տակ մնալը կարող է ճակատագրական լինել մեր հայրենիքի համար ընդհուպ մինչև մահվան ելքով ավարտը։ Բարեկամներ, մեր այս հայտարարությունը դեռ շարունակվում է եւ ստորագրվում է մեր բոլոր մասնաճյուղների կողմից, եւ օրը դրված է օգոստոսի 25, 2014 թվական։ Լրիվ այս հայտարարությանը կարող եք ճանաչել մեր Facebook-ի էջի վրա։ Կարծում եմ, սա կարևոր հայտարարություն է եւ կարևոր փաստակներ ունենք մենք մեր հայտարարության մեջ, որ մեր հանրությունը պարտավոր է իմանալ եւ մտածել այս ուղղությամբ, եւ նորից ամեն ինչ պետք է վերածվի այն քաղաքացիական
քաղաքացիական ճնշումների, որոնց միջոցով կարելի է որևէ հաջողության հասնել նման ոտնձգությունների դեպքում, լինի դա Լևոն Հայրապետյանի դեպքը, լինի դա Հայաստանում քաղբանտարկյալների դեպքերը, որ մենք արդեն հիշեցնեմ, սեպտեմբերի 9-ին պիտի հավաքվենք և ցույց անենք, ինչպես նաև բնապահպանական որևէ կամ ուրիշ որևէ դեպք, հիշեք, որ առանց քաղաքացիական ճնշման, առանց քաղաքացիների մասնակցության, բոլոր պետությունն էլ, բոլոր կառավարությունն էլ, բոլոր կարպարացիանն էլ երազում են իրենց գործը հեշտացնելու համար, ինչ ուզեն անեն, ոնց ուզեն անեն, սխալները քողարկելով, այդպես ոնց կարան անեն, միայն քաղաքացիական հասարակության ճնշումն է, որ իրենց վերադարձնում է ճիշտ ուղու վրա։ Եվ, բարեկամներ, ես ուզում եմ մեկ օրինակ էլ ձեզ բերեմ, հենց ամսի 21-ին, օգոստոսի 21-ին, Սյունիքի մարզի Տաշտունի համայնքապետարանում տեղի ունեցավ ATA Metals ՍՊ-ի կողմից ներկայացված Մեղրասարի ոսկու հանքավայրի բաց եղանակով շահագործման նախագծի հանրային լսումները։ Ուրեմն, բարեկամներ, եթե այս հանրային լսումներին մենք մոտենանք այնպես, որ սա սովորական բան է և մարդիկ հետաքրքրված քաղաքացիները կամ հասարակական կազմակերպությունները չգնան, ինչ կուզեն կանեն այս կարպորացիաները, միակ լուծումը նա է, եթե նույնիսկ ամեն ինչ շատ լավ են իրանք ուզում անեն, միևնույն է պետք է ստուգվի և համոզվենք, բայց երբեք այդպես լավ չի լինում, որտեղ բոլոր այդ գործառույթներում իրանք միշտ խնայում են գումարները շրջակա միջավայրի վրա կամ հարևան գյուղի բնակիչներին այսպես հոգալով կամ ամեն ինչի վրա, գետի վրա, ամեն ինչի վրա իրանք փորձում են խնայել, որովհետև դա իրանց համար ավելորդ ծախս է և միայն քաղաքացիական ճնշումով կարելի է ամեն ինչ տեղը բերել։ Եվ որպես այդպիսի մեկ լսում, տեսեք ինչ դժվար է անցնում, տեսեք ինչ փաստարկներ են բերում, երկու կողմն էլ, բայց ավելի շատ իհարկե բնապահպանական ճակատին կարելի է հավատալ, ինչ փաստարկներ են բերում, որոնք մնում են նույնիսկ անպատասխան։ Ես մեջբերում անեմ, օրինակ, խոսքը գնում է Հայաստանի կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանի ասածն է. Չունենալով փաստաթղթեր, անցյալ տարվա ապրիլից ընկերությունը ապօրինաբար սկսել է այս հանցագործությունը. Դիմել ենք 5 գլխավոր դատախազին և նորին։ Պարզ երևում է, որ նրանք հովանավորվում են, այսպես է ասել Հայաստանի կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանը, և մեկ մեջբերում էլ իր ասածից, որտեղ սա շատ բան է բացատրում, բարեկամներ, այս նախադասությունները։ Նա իր ելույթում նաև նշում է, որ միայն մակաբացման ապարների համար ընկերությունը պետք է երկրի գանձարան մուտք աներ 800 միլիոն դոլար։ Այս նախագիծը պետության համար ծախսածածկող չէ և պետության գանձարանին վնաս տվող է, ասում է Սանասարյանը։ Սա էլ այն մարդկանց, որոնք համոզված են, որ հանքարդյունաբերությունը այնպիսի հարստություն է բերում հայ ժողովրդին, որ էլ չասած, բայց բարեկամներ, շատ ու շատ իր եղեք, որովհետև այդ հարստությունը բերում է միայն կոնկրետ մարդկանց և քրեա օլիգարխիկ համակարգին։ Դրա համար ես ուզում եմ ձեզ ցուցադրեմ այս լսումները ինչ ծանր են անցնել և մարդիկ ինչպես են պայքարում իրանց իրավունքների համար, օրինակ վերցրեք, դուք էլ ձեր մասը պիտի անեք, խնդրեմ նայեք այս տեսանյութը։ Ես մեր հայրենիքն է, ոնց ձեր տարածքը։ Մի փոքր հայրենիք է մնացել, էլի մեր ու ձերը ո՞նց է։ Հիմա այստեղ ի՞նչ աշխատանքներ, աշխատանքների բնույթը ո՞րն է, որ ի՞նչ աշխատանքներ դարձան։ Ուրեմն այստեղ հանքակարի հանութ է կատարվում։ Արդեն հանում եք հանքակարը։ Այսինքն ոչ թե հետազոտական աշխատանքն է, ես իրան ճանաչում եմ, ինքը մեր հետ կրիպ։ Իհարկե մեր հետ կրիպ տվողներից էր ինքը ածած անգամ։ Ես քեզ ասում չէ որ մենք հանդիպելու ենք։ Ինչ բանա կատարվել ստե։ Բայց ինչ ուզում են նկարել, ինչ ուզում են նայեն, ասա։ Բայց դու խոսում ենք մարդու հետ, ուր ես տանում։ Հանեմ ասում։ Այ, բանեմ ասում։ Ճոգիր։ Ես մարդը ասեց, չէ ձայնագրեցիր է դի, ասեց հանկակարի, հանկակար ենք հանում ասեց, ախպեր դուք լիցենզիա չունեք հանկակար հանելու, այսինքն, այդ մարդը կանչեց, որով այդ մարդը մեր այդ վիջողներից էր էլի գիղում, դրա համար կանչեց ասեց հելը մի րոպե արի բան եմ ասում, դանում այր, անա չի թողում խոսի։ Զրարա չշերտի մակաբացման ապարները արդեն հանում են, էլի բացում են, սա երևում է, իրանց էլ շին հրապարակներն են ես երկուսը, ստից հանում, թափում, տեսնում են արդեն։
Ադենց միջև նորմալ, ամեն ինչ նորմալ։ Մեղրի քաղաքի գլխին էլի ծորի վրա։ Լեռնակատարները ոչնչացնում են։ Այսինքն շուտով։ Բայց իրանք նաև մայրուղին են վտանգում։ Նայեք, մայրուղը։ Արոջ մայրուղը տակն էլ։ Պետք է ասեմ, խայտարագությունը։ Սա մենք ամենաբարձր կատարում ենք մեղրու լեռնաշղթայի։ Եվ տեսնում եք, որոնք կատարը մաքրում են անգամ այս սարքավորումները հաշվի չառնում։ Այստեղ ինչ որ կա, սրանք ընդհանրապես հանքի փոշին, նրա մեջ եղած ամբողջ ծանր մետաղները և մյուս թունավոր նյութերը, ի վերջո քամիների, ջրի, հոսքի, սա մոտավորապես 2600-2700 մետր նիշ է, մեղրի քաղաքը ընդամենը 400-450։ Այդպես շատ կարճ տարածություն է և մեծ թեքության վրա։ Այսինքն ընդհանրապես մեղրի գետը մեռնում է, և մեղրիում և այդ գյուղերում տարածաշրջանում ընդհանրապես մարդիկ չեն կարողանա ապրել։ Ապօրինաբար նրանք հաշվի չառնելով որևէ բողոք, հաշվի չառնելով այն, որ իրենք դեռևս չունեն համապատասխան փաստաթղթերը, արդեն անցյալ տարի ապրիլից սկսել են այս հանցագործությունը։ Եվ այդ գործով դիմել են գլխավոր դատախազին ամենտեղ, և պարզ երևում է, որ նրանք հովանավորում են, պարզից պարզ։ Եվ հին դատախազը գլխավոր, և այս նորը 60-ից ավել միլիոն տոննա հանելու են լեռնային զանգված, և ընդամենը 340-345,000 տոննա հանքաքարի համար։ Պետք է նկատի ունենալ, որ այս տարածքը ամբողջովին ցրված ուրանն է։ Հանքավայրի տարածքում ակտիվ գործունեություն է իմացավալվում, ճիշտն ասած ականատես եղան։ Ինչ եք անում։ Ասեմ, ուրեմն հանքավայրի տարածքում նախապատրաստական աշխատանքներն են գրում ուսումնասիրման լիցենզիայի շրջանակներում, որը դուք տեսնում եք, տվյալ այդ 5000 տոննայի փորձարարական հնարավորության նախապատրաստական աշխատանքների և նրա արդյունահանման փորձարարական աշխատանքները։ Նշեցիք, որ կարմիր գրքում գրանցված տեսակներ չկա, բայց ես նախագիծ ուսումնասիրելիս նախադասություն եմ կարտացել, որտեղ նշված է, որ կան տարածաշրջանում, կան կարմիր գրքում գրանցված տեսակներ։ Դա բուսականության է վերաբերվում, բուսականության։ Ուրեմն ինքը տարածքը, որը դրվում է բացահանքի վրա, երբ որ մտնում եք տարածքի բուսականության կամ կենդանական աշխարհ, ոչ թե նաև մենակ բացահանքի տարածք և սանիտարական գոտի, այլ նաև դրա շրջաններն եք նաև։ Եթե դուք նկատել եք, բացահանքից մի քիչ վերև կան թփուտներ, որոնք մենք չենք հասնում դրանց, բայց այդ տարածքներում մենք ասում ենք, Գեմբերիի տարածքներում կա դրամար, երբ որ սկսեն աշխատանքները, եթե տեսել եք, նկատել եք, մենք ասում ենք, ավելորդ տարածքները պետք է չխախտվեն, և դեպի են կոմ, դեպի թփուտների կոմ, որ տարածքը չի գնում և նրանք պետք է չգնան դրա։ Այսինքն դա մեր 20 զոնայից դուրս են գտնում։ Ընդհանրական բուսական ուսումնասիրությունը ամեն տարի 2 անգամ վեգետացիոն սեզոնն է արվում։ Կենդանական մասն ամենակարևորը, կենդանական մասն չի։ Նույնը վերաբերում է կենդանական աշխարհին, այսինքն արվում է գարնանը, երբ որ թռչուններ դույլ գարձը ձվադեռնում արվում, և արվում է աշնան վերջը։ Արվել են 2 ձևով, դու ուզում ես ասես միգրացիոն ճանապարհները, մեր տարածքը այնքան փոքր է, որ այստեղ միգրացիոն ճանապարհներ չկան, չեն համընկել, այսինքն չեն տեսել, այստեղ ֆլոտացիոն եղանակ չի, այստեղ գիդրամետրով հանում են, ոչերը փոխում են, հետագայում հավաքվում են բարդաների մեջ, մեծ բարդաների մեջ, հետագայում վերամշակվում են։ Հիմնավոր, որ հանքավայրի տարածքը և մնացած բոլոր ինֆրաստրուկտուրաները չեն գտնվում Արևիկ ազգային պարկի տարածքում, բացի դրանից ինչու ոչ մի բան չի գտնված, ասենք հարակի տարածքում կան վերջո բնության հատուկ պատողող տարածքներ, ու նաև ուրեմն էկոմիջանցներ, ուրեմն կենտաների տեղաշարժի համար, այդ կենսաբանների հարցներ, ու ուրեմն ես պատասխանում միանգամից, դուք ենք կարակ Google-ը բացեք, մենք արձինատները տնեք, ու տենակ արևիկ ինչ մոտ համը, թե չէ։ Google-ով համը մի բա պաստում։ Չի ամենում, ես չի ամենում։ Առաջին հերթին Գյուղաբեդին հարցունեմ, ձեր գյուղում քանի մարդ է ապրում? 22 ամառվա սեզոնին ավելի են շատանում, ասենք ընդհանրապես սեզոնային սեզոններին հաճույքով է պատասխանը մտնում է ասացիք 132 հաշվարկված 132 մշտական բնակով դնարան ամառ բնակով 90 իսկ այս պահին ասենք քանի օր ամառը ասենք ժամանակավոր հաշվարկված բնակիչներն ու դուք հավերացնում բարի հանրային լուսումները առհասարակ արվում են որ դվյալ համայնքի բնակիչները դեղյալ լինեն դվյալ
campaniai zdravrelii masii, ce irazekmen, hetu iran ktsen brnen, da iran zera dalis, zer chi dalis. Dvia devkum es tgerki mez masin demkov elem janachum, bolora hankum ashghatogh tgerknen mez masa. Gidem iran. Vora mi ankam hantibelenk. Harts e, byughi et jogovurtu vora hankum chi ashghatum, apa inchi chi masnaktsum es hanrayin lesman ev artyok iran hasnelu ais irazekumum. Mi hat verchatsnem harts es khntrumem. Yekrord hartsis yekrord masa et masne vor ես ձեր ասած ընդհանրապես կասկածի տակ չեմ դնում, իրավունք էլ չունեմ դնելու, բայց դուք ոչ առաջին եւ ցավոք սրտի ոչ էլ վերջին մարդն եք, որ Հայաստան է մտնում եւ գեղեցիկ խոստումներ է ասում, լավ տեխնոլոգիաներ եւ այլն, ունենք փորձ 25 տարվա անկախպելության, այսպես կոչված, եւ գիտենք բոլոր խոստումնալից հետևանքները ինչ է բերել։ Զուտ դա էլ ուզում եմ իմանալ, որ հայ մեր արդար գյուղացին, որի հիմա դանդված դեմքը որ տեսնում եմ, որ հստակ է բարոնն էլի լավ ասեց, ես ասեմ Եթե դուք հարց ունեք 110 հոգի անպայման աշխատելու է նման խոստումներ շատ են եղել մենք հանկարի ասենք տեսակալ քշիր ասենք ծավալային քշիրը կա ձեզ մոտ ուղի 27 է եթե մենք նույնիսկ 26 հաշվենք ուրեմն մակավասման ապարների ուրեմն մենք ստանում ենք 64 միլիոն տոննա մակաբասման ապարներ։ Սա մի շատ ֆանտաստիկ բան է, ես տարբեր նախագծեր եմ տեսել, որտեղ մակաբասման գործակիցը 2-ը, 3-ը, 2.5-ը։ Ուրեմն եկեք այսպես մի հասարակ թվաբանություն անենք, եւ եկեք նաեւ ընդունենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա օրենք, որ հանքարտաբերության թափոնները չպետք է հարկային դաշտից հանվի։ Ուրեմն ես հաշվել եմ, միայն մակաբասման ապարների համար ընկերությունը պետք է երկրի, ուրեմն գանձարան մուսեր մոտարպես 800 միլիոն դոլար։ Դուք ասում եք մենք չունենք փոչակ, մենք չունենք, դուք որ մանրացնում աղում եք եւ տարալվացում եք ակնում տիոմաչիմինայի միջոցով, չէ՞։ Վերջապես դա ինչ է իրանից ներկայացնում։ Ես վերջապես տեսել եմ, որի վրա պետք է հեղուկը գա, լուծի, հերի, որ դու կարողնա ազնի մետաները հանել, չէ՞, բայց չէ։ Ինչ է կատարելու մնացածի հետ։ Եթե ոսկին հաշվեն, դուք մոտավորապես 1.5 տոննա ոսկի ունեք, եթե 99 կամ 100%-ով հանեք, լավ, հանեք։ Դուք ունենաք 1.5 տոննա ոսկի։ 1.5 տոննա ոսկին ոչ թե ես պակաս, այլ 40 միլիոնով եմ հաշվում, այլ 60 միլիոն դոլար։ Մնացած իհարկե տնտեղ բազմամետաղներ կա, դուք կարող եք հանել, այդ որը պետք է բերեք, եթե 4 տոննա արծաթը ընդամենը 2 միլիոն դոլար էլ չի կասի։ Ուզում եմ ասել, այս նախագիծը պետության համար ծախսածածկող չի եւ պետական գանձարանին խփող է։ Դա առաջի հերթին գալիս է Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, որը իշխանություն գալով կայուն զարգացման ռիոդիժաների այդ օրենքները բերեցին մսրեցին Հայաստան եւ այսօր Հայաստանը ուղակի մերնում է։ Ուրեմն տնտեսական առումով այդ հանքավայրը չի։ Հանքավայրը պետք է անպայման ծախսը ծածկի եւ շահույթ բերի թե շահագործողին, թե պետության։ Եվ երկրորդ խնդիրը։ Ուրեմն մենք իհարկե մի քիչ առաջ ասեց։ Մենք այստեղ գործ ունենք լեռնագագաթների հետ։ Մենք գործ ունենք Մեղրիի լեռնաշխտայի կատարի հետ։ Մենք եթե այսինքն լեռնային երկրներում երբ մենք ունենք խմելու ջուր եւ այլն եւ այլն, հիմնականում սրանք են աշխատում պահելու։ Մենք գործ ունենք ծրված ուրանի հետ, որը ոչ միայն բանի հանքաքարի մեջ է, այլ նաեւ ամբողջ ապարների։ Եվ սա ուրեմն այսպես ծրիվ է գալիս, եթե այսպես մենք նայենք, այս ճերագոյացման, այս անվիճկից ներքև ամբողջ մատակարարման համակարգն է, չէ՞, այս ճերամատակարարման։ Ինչ է լինում։ Եստե ուրեմն կատարում, ուրեմն մենք հանքարդաբերություն ենք անում, դնում ենք տարալվացման արտադրություն, դնում ենք ուրիշ բաներ, հետո մտածում ենք ապագայի մասին։ Հետո մի քիչ առաջ ասենք 100 տակ աշխատող։ Լավ, դուք ձեր նախագիծը 7.5 տարի է։ Ընդունենք 77 տարի դուք այս հանքերը հանեցիք։ Բայց 78-րդ տարվա ընթացքում սա արդեն 10-ից չկա։ Արդյոք այս տարածաշրջանում թեկուզ 7-8 ընտանիք կարողանա ապրել, եթե մենք խոսում ենք մեր երկրի, ասենք, անմիջական մասին, սահմանների, եթե հիմա հանեն Կարճևանը, այն մյուս երկու գյուղը, Գյուրիսը, Գուդեմնիսը եւ այս երկու գյուղը մեկնել, ասենք, Քաջարանը, Քաջարան գյուղը, Քաջանց,
Հիմա ով պետք է պահպանի այս ամեն ինչը, քանի որ զինվորով չէ որ սահմանները պահպանում են։ Մենք գյուղատնտեսությունը ոչնչացնում ենք։ Պետեսման ժամանակ նաև չեղկեր ու խորոչներ են առաջանում, չեղկեր։ Եվ ջրերի համար ճանապարհ։ Եվ հետո, եթե ես ասում եմ, հանքահանման ժամանակ դու կարող ես կարգավորել միջակա, կառավարել դարձնել որոշ չափով։ Հետագայում դա հնարավոր չի անել։ Իմ ասում Թամենը, պարզ ասանի ասած Թամենը էսա, որ մենք էս տեմպերով շարունակելու դեպքում իշխանական աշխատատեղ ստեղծենք 7 տարով, 17 տարով, թե 107 տարով, մեկը դրա ավարտելուց հետո էս հանկարծակերության, ոչ թե մարդ կարողանում, ոչ քաջարանում, ոչ կապանում, ոչ էլ ստեղծելու։ 10 տարի հետո այստեղ չեն կարող ապրել։ Գյուղապետարանի շենքից դուրս։ Լսումներ ես ասում, կա 15 րոպե ժամանակ, եթե կա պատասխան, ուրեմն գյուղացիներին համոզելու, ձեր տեսակետը ներկայացնելու, յորտը իրաց տեսակետը ներկայացնելու, ովքեր որ դասին են եկել, դեռ չեն եկել։ Հիմա ներկայացնում ճուղացին իմանա, ձեր ասածները սի, պարոսանասանի ասածները սի, կարողա ձեզ հավատում, կարող իրան դա ոչ մի չէ։ Մենք փորձեք գյուղացին կամ ժողովրդի տեսակետը դուք համոզվելու, հաստատվելու, ավելի լավ իմանալ, շրջած կազմակերպեք համակեք ձեր տեսախցիկներով, յուրականչյուրին կայացրեք, խոսցրեք, տեսակետը, տեսակետ դուք դա ֆիքսեք, վկայեք, եթե կոնկրետ իմ տեսակետը, որ իրականում սա տեսակետի մասին չեմ ասում, ես ուշ ասում, մեկ ասում կարծիք ասում։ Դե որապես ժողովրդին վնաս է, ժողովրդի տեսա, ժողովրդին ենա, դե ժողովրդ հետ ապրողում ենք ենք, տարիների վեր ժողովրդը ես նորձ եմ կար արտագաղթ։ Անգերջան, որ դու ժողովրդի անձ ես կարամ ժողովրդին ներկայացնելու։ Ես էլ ասում եմ, տարիների վեր գյուղում կար արտագաղթ, սահմանը դատարկում էր, գյուղում բնակի չկար, դպրոցը փակվել է, ԷՄԿ-ը փակվել է, միակ մտնեիք համայնք։ Այս ամտան ես իմ համայնք ունեմ, մտնում եմ, տեսնում եմ ինչա կատարվում։ Ո՞ւ ես համայնքի պատասխանատու։ Դե պատասխանատու որ ասում եմ, դու ասես ժողովրդի։ Ես ասում եմ, ես հանկարծակիությամբ ուրեմն մենք արդեն օրակարգից չեղվել ենք, օրակարգից չեղվել ենք, հարցը պատասխանը օրակարգից դուրս է։ Ես ադամ օրակարգ չկան թարապես, օրակարգ մենք ենք, որ իրար։ Ուրեմն ես ոչ հարց ունեմ տալու, ոչ էլ ձեր հարցերին ես պատասխանեմ, պատասխանելու։ Բարեկամներ, ուրեմն տեսակ ինչպես են մեր հայրենակիցները պայքարում իրենց իրավունքների համար, ինչպես են պայքարում բնապահպանական այս աղետների խուսափելու համար, եւ դա մեզ բոլորին պետք է օրինակ լինի, որովհետեւ կոնկրետ մարդիկ կոնկրետ գործ են անում եւ սա շատերը ասում են ոչ մեկ ոչ մի բան չի անում, մենք սկսում ենք նույնիսկ վրդովել այդ բարերից, պետք է տեսնենք բարեկամներ այս մարդկանց, պետք է գնահատենք եւ ոչ միայն, պետք է իրենց միանանք, ամեն մեկը իր մասը ունի անելու։ Եվ իմացեք, որ առանց ձեր մասնակցության նորից ու նորից պիտի կրկնենք, որտեղ սա շատ կարևոր է։ Այս անողները, պայքարողները կմնան փոքրամասնության մեջ, մեզ անպայման պետք են հաջողություններ, մեզ այս պրոցեսը նրա համար չէ, որ հենց վազենք, ինչ-որ ցույցեր անենք կամ բնապահպանները վազեն տարբեր տեղեր, մեզ պետք է արդյունք, մեզ պետք է Հայաստանը կարգի բերենք և շտկենք։ Դրա համար նորից փորձեք այս հայտարարված ցույցին դուք մասնակցեք անձամբ, ինչպես ասեցի կրկնեմ, սեպտեմբերի 9-ին ժամը 7-ին գերեկոյան 3-7 օրը 1-2 ժամ խնդրում ենք ծառայեցնել այս գործին։ Բացի դրանից մենք ձեզ խնդրում ենք նաև իմանալով, որ այս հեռուստահաղորդումը ոչ բոլորն են դիտում, իրազեկեք ձեր բարեկամներին եւ հարևաններին, գոնե դա հաստատ կարող եք անել, ուրեմն բոլորին իրազեկեք, որ գոնե չգիտեմ քանի մարդ կա, բայց ինչ որ քանակությամբ մարդ հավաքվի, մենք այնտեղ ենք լինելու։ Նորից մենք չենք ասում, որ դուք գնական եք, մենք այնտեղ ենք լինելու եւ անելու ենք, եթե նույնիսկ 10 հոգի մարդ լինենք, բայց ավելի լավ կլինի, որ իրար հետ միանանք, մի քիչ ավելի լսելի դարձնենք մեր ձայնը։ Եվ իսկպես նշեցի, այդ օրը տարբեր քաղաքներում աշխարհով մեկ է լինելու, եւ Ժնևը եւ Երևանը արդեն հաստատված են, դե Լոս Անջելեսը ինքնաբերաբար, եւ մենք մոտավորապես 5-6 ուրիշ քաղաքներ ենք սպասում, եւ համակարգող խումբը գիշեր-ցերեկ աշխատում է այդ ուղությամբ։ Բարեկամներ, ուրեմն հիշեք, որ սեպտեմբերի 9-ի մասին, եւ հիշեք, որ գործ ունեք, որ իրազեկելու գործ ունեք ձեր բարեկամներին եւ ընկերներին։ Սրանով ես ուզում եմ ավարտեմ այս հաղորդումը մեր ձեզ հաջողություն եմ մաղթում, մինչ մյուս չորեքշաբթի, ստեսյուն ձեզ։